Աստուածաշունչն ասում է. «Համոզուած եղիր, որ քո մեղքը քեզ կը գտնի»։ Միգուցե դա թաքցրել ես, պարոն, կամ դու, օրիորդ, բայց Աստուած տեսել է, եւ նա քեզ բացահայտելու է, այնքան վստահ, որքան Յիսուսն է մեռելներից յարութիւն առել։ Սա իրական պատմութիւն է, որը տեղի ունեցել տարիներ առաջ։ Մի կին սպանել էր իր ամուսնուն, մեխելով մեխը նրա գլխի մեջ։ Նա ծածկել էր վէրքը, որ չբռնուի։ Եւ ժամանակներ հետո, երբ այդ քաղաքում մայրուղի կառուցելու համար գերեզմանները տեղափոխում են, նրա ամուսնու դագաղը բացելիս տեսնում են մեխը ցցուած նրա գանգոսկրի մեջ։ Դատական պաշտոնյան վերցնում է մեխը եւ այն իր ձեռքին գնում սպանվածի կնոջ տուն, բացում է դուռը մեխը ձեռքին եւ ոչինչ չի ասում, կինն աղաղակում է. «Աստուած իմ, Աստուած, ես բռնվեցի»։ Ցանկանում եմ հասկանաք, դուք արդեն իսկ բռնված եք, դուք արդեն իսկ բռնված եք։ Առակաց 28-րդ գլխի 13-րդ խոսքն ասում է. «Իր յանցանքը ծածկողը չի հաջողվի, բայց խոստովանողն ու թողնողը ողորմություն կգտնի»։ Դու մի ընտրություն ունես՝ խոստովանել այսօր կամ էլ բռնվել վաղը։ Սա այսքան պարզ է։ Համոզված եղիր, որ քո մեղքը քեզ կգտնի։